Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչպես կարելի է գեղեցիկ գործել ֆիքսված պտույտի համար, այսինքն գլխարկի համար ֆիքսված պտույտ, հա, այսպես, սա դիմացն է, սա ներսի կողմը, որպեսզի գլխարկը կրելուց անընդհատ առաջ հետ չլինի, ինքը արդեն ֆիքսվում է և չի շարժվում։ Դե սա եթե կլոր շուղերով գործեք, արդեն տեսքը ուրիշ կլինի։ Ուրեմն, ասեմ, որ ֆիքսված պտույտը ընդհանուր լինում է 7 սանտիմ։ Ես երևի մի փոքր ավել եմ գործել։ Լինում է 7 սանտիմ, 7 սանտիմից հետո կատարում եք պտույտը։ Ուրեմն, ես այստեղ հավաքել եմ արդեն մի փոքր։ Ասեմ, որ եթե գործում եք ոչ մեկ ուղիղ մեկ թարս, նման ռեզինկա, այլ գործում եք երկու ուղիղ երկու թարս, կատարում եք նույն գործողությունը, ոչ մի տարբերություն չկա։ Ուրեմն հիմա մի քանի սանտիմ ես կգործեմ սովորական ռեզին, մեկ ուղիղ մեկ թարս։ Մի քանի շարք գործելուց հետո կհանդիպենք։ Ահա մի փոքր բարձրացա, մեկ ուղիղ, մեկ թարս, ընդամենը դա եք գործում։ Հիմա ինչպես ենք գործում հաջորդ շարքը, որպեսի արդեն պտույտը ֆիքսված լինի։ Առաջինը հանում կամ գործում ենք, ուրեմն ամեն ուղիղը մենք պետք է այսպես հանենք, թելը ետևում, գործում ենք թարսն, կրկին, ուղիղը հանում ենք, թարսը գործում, ուղիղը հանում ենք, և այսպես մինչև շարքի ավարտը, այսպես հանում և գործում, թելը չմոռանաք, որ ետևում պետք է թողնեք, ոչ թե դիմացը։ Եթե գործելու եք կլոր շուղերով, ապա հաջորդ շարքը պետք է կրկին թելը թողնեք ետևում, հիմա ես գործում եմ ոչ կլոր շուղերով, ես պտույտի ժամանակ արդեն թելը դեպի ինձ պետք է անեմ, որպեսի մի կողմում պետք է չերևա թելերը, հաջորդ կողմում պետք է երևա։ Մեկ թարս, մեկ հանում։ Հիմա հաջորդ շարքը, հանածները կրկին հանում ենք և գործում ուղիղ, հանածները այսպես։ Դե կլոր շուղերով դուք միշտ տեսնելու եք թարս, հիմա այս կողմում արդեն ուղիղ եք տեսնում, միշտ հանածները չեք գործում, ուրեմն այսպես գործում եք 3 շարք, ընդամենը 3 շարք հետո արդեն ինքը ձևավորվում է։ Հիմա հաջորդ շարքն այդ ծուստամ և արդեն կբարձրանանք մի փոքր և սկսի երևնեք այստեղ արդեն ինչ-որ ուրաց, հիմա հաջորդն էլ գործեմ, սա երորդն է, մարդիկ կան, որ երկու ատ են ընդհամենը գործում, բայց կարծում եմ երեքը ավելի լավ է, որպեսի լավ պտտվի, առավել եվս եթե մի փոքր հաստը թելը, կարծում եմ 4 ատն էլ լավ կլինի, որ անեք, քանի որ ինքը դժվարությամբ կպտտվի։ Կրկին հանածը նորից հանում ենք, թարսը գործում ենք, հանածը հանում, նորից գործում, այսինքն ուղիղը 3 շարք
չենք գործում։ Ինքը շատ հեշտ է եւ ավելի արագ գործում։ Քան այդպես գործեք, հետո կողքերից կարեք կամ չկարեք անընդհատ դնելուց ուղեն հարմարացնեն, մի կողմը հաստ բարակ չլինի, այսպես միանգամից ֆիքսվում է եւ վերջ։ Նայեք ինչպես պետք է լինի այս կողմը։ Այս կողմը արդեն, տեսեք ինչ որ այսպես։ Ца արդեն պետք է ծալվի։ Հիմա սովորական բարձրանում ենք մեկ ուղիղ, մեկ թարս։ Գործում ենք ինչպես որ սկզբից են գործել։ Ца ուղիղ էր, գործում ենք ուղիղ։ Չէ, ца թարս է։ Այսպես, մեկ թարս, մեկ ուղիղ։ Հիմա ինքնուրույն գործում ենք մի քանի շարք, ընդամենը ուղիղ եւ թարս եւ վերադառնում։ Արդեն մի փոքր կտեսնենք այստեղ ինչպես է ծալվում։ Իսկ այս հատվածը, եթե 7 չեք ուզում, կարող եք ավելի շատ անել կամ ավելի փոքր։ Հիմա մի քանի շարք գործեմ եւ հանդիպենք։ Նայեք, սիրելիներս, ուրեմն ինչպես է ինքը արդեն ձևավորվել այստեղ ծալվելու հատվածը։ Այստեղ այսպես դուրս է եկել, իսկ այստեղ ոնց որ երկար թելիկներ մնացած լինեն։ Եվ այսպես ֆիքսված ինքը ծալվում է։ Դեսա արդեն կտեսնեք գլխարկի վրա կամ կլոր շուղերով գործելու դեպքում։ Եթե ֆիքսելուց հետո արդեն պետք է ուզոր գործեք, լավ կլինի, որ մի փոքր այս հատվածից գործեք արդեն ուզորը, որ սա փակի եւ արդեն ներքևից ուզորը սկսվի։ Եթե ուզում եք, որ այս կողմը լինի պտույտ, այսպես։ Ца արդեն 4 հատ պետք է անեք կամ 2 հատ։ Ինքը մի քիչ սխալ կլինի այս կողմը, այս կողմը ավելի գեղեցիկ է, սովորաբար միշտ այս կողմն են անում։ Այսօր այսքանը, գործեք, գրեք սիրով։ Կարծում եմ, որ Աստված ճանի, որ մենք աշնանն էլ տանը նստած լինենք։ Քանի որ տանն եք, կարող եք գործել, հավաքել աշնան ձմռան համար։ Այսօր այսքանը, պակա։